Ես չեմ ուզում, որ ցեղասպանության կանխարգելման եւ դատապարտման թեման դառնա ժողովուրդների դատապարտման առիթ եւ ժողովուրդների թշնամանքի խորացման հարթակ։ Որտեւ ես կարծում եմ, որ իսկապես մեր տարածաշրջանում նաեւ թշնամությունը պետք է կառավարվի։ Եվ դա պետք է սկսել ատելության խոսքի կառավարումից, որը գոյություն ունի մեր առնվազն Հայաստան-Թուրքիա, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում։ Եվ ես չեմ ուզում, որ մենք անընդհատ լինենք քննադատողի դերում եւ հրաժարվենք նաեւ ինքնահայեցման հնարավորությունից, սկսած ամենակենցաղային մակարդակում։ Օրինակ, ցեղասպանության կանխարգելման ամենակարևոր գործիքներից մեկը, կարծում եմ, այն է, որ մենք ուղիղ պաշտոնական մակարդակում ասենք, որ ընդունում ենք, ընդգծում ենք, որ մենք պիտի, օրինակ, այդ թվում Հայաստանում դադարեցնենք մարդկանց, այդ թվում քաղաքական մրցակիցներին կամ հակառակորդներին վիրավորելու համար օգտագործել ուրիշ ազգի անուն։ Հայաստանի Հանրապետությունում կա այդ բանը, օրինակ, եթե ուզում են որևէ մեկին ամենա սուր ձևով խոցել, շատ պարզ ձև կա դրա համար, ասել դու թուրք ես, մի մարդ, որը ձեզ հայտնի հանգամանքների բերումով բավականին շատ արժանացել է այդ հասցեագրմանը, ես ինձ վիրավորելու միտում ունեցող մարդկանց ուզում եմ ուղղակի ասել, դրանով իրենք ինձ ամենևին նախ չեմ վիրավորում, որովհետև ես դա վիրավորանք չեմ ընդունում եւ ընկալում, եւ ընդհանրապես կարծում եմ, այս իրողությունների հետ մենք պետք է առերեսվենք եւ մենք պետք է աշխատենք փոխել այս իրողությունները։ Ադրբեջանում էլ կա այդ իրողությունը, մեկին վիրավորելու համար, եթե նույնիսկ ամենավերջին հայհոյանքները, որոնք մեր տարածաշրջանում Կովկասում ունեն այս մահացու ազդեցություն, երբեմն այդքան էֆեկտիվ չեն գործում, երբ մեկին ասես հայ օրինակ։ Ես կարծում եմ, որ մենք պաշտոնական մակարդակում, կառավարությունների մակարդակում պետք է ընդունենք իրողությունը եւ ասենք, որ մենք այդ իրողության հետ հաշտ չենք եւ մենք չենք ուզում, որ ազգությունների ազգի անունը, որևէ ազգի անուն օգտագործվի որպես վիրավորան։ Ես սա կարծում եմ հենց ցեղասպանության կանխարգելման կարևորագույն գործիք է։